Բարև ձեզ, եթերում էքսկլյուզիվն է, շնորհակալություն, որ այժմին մեզ հետ եք, ինչու ձեզ հետ է Անուշը Հովսեփյան, այսօր էքսկլյուզիվի թեման հետևյալն է, կինը և տղամարդը, ինչու լինելով այդքան տարբեր, չեն կարող ապրել առանց իրար։ Այս թեմայի շուրջ էքսկլյուզիվին էքսկլյուզիվ մեկնաբանություններ է տալիս հոգեբանության դոկտոր Երվան Գրիգորյանը։ Նա երևի թե ով կարող ավելի լավ պատասխանել այս հարցերին, քան մի մարդ, որը ունի տարիների փորձ երկու սեռերի խնդիրներ լուծելու և օգնելու այդ խնդիրները հարթեցնելու գործում։ Բարև ձեզ։ Բարևին։ Շատ շնորհակալ եմ, որ շարունակական բնույթ եք տանում մեր ծրագրերը։ Այս առաջին հարցը, որքանով եք համաձայն այն տեսակետին, այն տեսությանը, որ կինը և տղամարդը այնքան տարբեր են, որ անգամ կարելի է նրանց այլ մոլորակներից համարել։ Կինը և տղամարդը որքանով որ արտաքնապես են միմյանցից տարբերվում, շատ ավելի տարբերվում են իրենց ներաշխարով, իրենց հոգեկան կազմաբնախոսությամբ, եթե այդպիսի բառ կա։ Կազմաբնախոսություն, պիտի փորձենք բացատրել այդ բառը։ Կազմաբնախոսությունը մենք օգտագործում ենք, ասենք, բիոֆիզիոլոգիա, բայց հոգեբանության մասին ասել կազմաբնախոսություն, այն է, թե ինչպես է կառուցված այդ հոգեկան աշխարհը և ինչ փոփոխությունների է ենթարկվում, ինչ շարժեր են տեղի ունենում այնտեղ մեկ տարեկանում, 20-ում, 30-ում և այլն։ Սա էլ կլինի այդ նյութափոխանակությանը փոխարինող ինչ-որ մի համեմատություն։ Իրավից տարբերվում են, նույնիսկ գլխուղեղի կապերով, տարբեր բջիջների մեջ գոյություն ունեցող, տարբեր կենտրոնների մեջ գոյություն ունեցող կապերով, տղամարդը և կինը միմյանցից շատ են տարբերվում։ Այսինքն ֆիզիոլոգիապես արդեն քանի որ տարբեր են, դա արտահայտվում է իրենց հոգեբանական, աշխարհընկալման։ Անշուշտ, անշուշտ։ Մի կողմից կան ներդահոգեբանական տարբերություններ, մյուս կողմից ամեն սեռի իր ընկալումը, ասենք 3 տարեկանից հետո սովորաբար, երբ երեխաները սկսում են տարբերել իրենց որպես աղջիկ կամ տղա, դա խթանում է իրենց հերթին, որպես իրենց հոգեկան աշխարհը սկսի ավելի տարբերվել դիմացինի հոգեկան աշխարից։ Եվ այդ տարբերությունների մասին կարելի է մանրամասնել, թե ինչն է, ասենք, տարբեր օրինակներ, եթե ուզում եք։ Ուզում եմ, բայց մինչև այդ ձեր տարիների փորձը ինչ է ցույց տալիս։ Կա այնպես ոսկե միջինով, չէ՞, ապրող կանայք և տղամարդիկ, որ ձեր կարծիքով որքանով, ասենք, խիստ կանացի կինը և խիստ այնպես մաչոյական տղամարդը, որքանով այդ տարբերությունները օգնում են, ամրացնում են հարաբերությանը կամ քայքայում են հարաբերությունը։ Որևէ հարաբերություն պետք է տեսնել որպես երկուսի ամբողջություն։ Երկու մի իրենց նման զույգեր գոյություն չունեն, թեև կան համընդհանուր սխալներ, որի միջով բոլոր ընտանիքներն անցնում են կամ բոլոր զույգերն են անցնում։ Ուրեմն հարցեր են առաջացել հոգեբանների մոտ, թե արդյոք համանման կամ նույնական կամ նույնանուն հատկանիշները կամ բնավորության գծերն են արդյոք օգնում, որպեսզի ավելի ամուր կապ լինի, թե տարբեր որակներ։ Շատ լավ հարցադրում եմ, բոլորիս հետաքրքրում է։ Եվ պատասխանը հետևյալն է։ Որակներ կան, որոնց նույնականությունն է կարևոր, որակներ կան, որոնց տարբերությունը։ Օրինակ, հարցակողականությունը, նվաճողականությունը։ Նվաճողականությունը ունի հետևյալ 3 ձևերը։ Արտահուված, մեկին վիրավորում ենք, ինքնը ձեզ է վիրավորում, արտահուված է։ Ներուված, մեկին վիրավորում ենք, նստում է լացելինում, չէ։ Եվ դրանց միջինը, խառը։ Ուրեմն, եթե զույգի անդամներից երկուսն են ունեն արտահուված հարցակողականություն։ Այսինքն դու ինձ վիրավորում ես, ես էլ քեզ եմ վիրավորում։ Այո, ամբողջ օրը այդ տնից բարձր ինչ ձայներ կլսվեն, չէ՞, վեճ, կռիվներ և այլն։ Իսկ եթե մեկը ունի ներուղված հարցակողականություն, մյուսը արտահուղված, կարողանում են ինչ որտեղ գոնե լրակյաց լինել։ Այս կողմից չէ դուրս գալիս, նա ագրեսիան արտահայտում է, իսկ ում վրա որ դա արտահայտվում է, սա իր մեջ է պահում և իրեն է վնասում։ Դա էլ դեպի ներս է ուղում ագրեսիա։ Եվ դրանից բացի նույնականությանը, եթե գնանք, եթե երկուսն էլ ներուղված հարցակողականություն ունեն, նվաճողականություն ունեն, ապա ավելի խաղաղ է լինում ընտանիքը, կամ վերցնենք որևէ այլ որակ, ենթադրենք, թե հույզերի մնայունությունը։ Ընդհանուր առմամբ կանանց մոտ հույզերը ավելի մնայուն են, ավելի խորն են, ավելի երկար են տևում, քան տղամարդկանց մոտ։ Միջալուց կան նաև տարիքային տարբերություններ։ Օրինակ, եթե մի կինոնկար եք դիտել,
Կինոնկարի ավարտից 10 րոպե հետո տղամարդիկ մոռանում են, թե ինչի մասին էր դա։ Կանայք դեռ մի տարի պատմում են, թե ինչ լավ էր կամ ինչ վատ էր։ Կամ ինչ-որ մեկի հետ մի բան է պատահել, տղամարդիկ մարուկները չեն պատմում, կանայք ավելի մարուկները պատմում են և ավելի երկար են հիշում, թե ասենք 20 տարի առաջ մեկ իրենց վիրավորել է։ Տղամարդիկ ավելի կարծես թեթև են նայում այդ հարցերին։ Ուրեմն ասում են տղամարդիկ մոռանում են ու ներում, կանայք միայն մոռանում են, ներում են, բայց չեն մոռանում։ Եթե չի մոռացել, ներելը դժվար է լինում և ներելը համակերպվելն է ընդհանուր առմամբ, որովհետև ներել հասկացությունը ինքնին, ժամանակը չես կարող հետ շրջել և նորից գործողությունները կրկնել, վնաս է արդեն հասցված է, ներելը նշանակում է մյուս անգամ միասպես մի արա։ Կներեք, դա շեղեցի, ուզում եմ հետ վերադառնանք թեմային։ Այդ խոսենք համընդհանուր տարբերությունների մասին, կնոջ և տղամարդու, այ ինչ աշխարհընկալման առումով, ինչ համընդհանուր օրինակ կա, որ կանայք սովորաբար այսպես են ընկալում միևնույն բանը և տղամարդիկ այլ կերպ։ Բացի կին և տղամարդուց նաև տարիքային տարբերությունները պիտի տանք։ Օրինակ, 19 տարեկան մի աղջկա սիրահարված է կամ ինքն է սիրահարված մի տղայի, որը կոշտ կոպիտ է, խստապահանջ, կասկածոտ, խանդոտ, այս աղջկան թվում է, որ նա իր պահապանն է, իր ասպետն է, հիացած է այդ տղայով։ Այդ կոշտ կոպտությունը ասում են այնց կպաշպանի։ Ես լավ եմ ուզգում իր կողքին։ Հիմա, երբ այս աղջիկը դառնում է 28-30 տարեկան, իր ինքնությունն է ձեռք բերում, այլևս պաշտպանության, օգնության կարիք չունի, ասում է, ինձ ուզում է կառավարել, ամեն քայլս վերահսկում է, ես կարիք չունեմ ինձ ասեն այս արա, այն մի արա, ես գիտեմ ինչ եմ անում։ Ուրեմն, բացի կին և տղամարդ լինելուց, տարբերությունը նաև տարիքային է։ Հիմա գնանք տղամարդու մոտ, թե այդ նույն երևույթին տղամարդ ինչպես է նայում։ Տղամարդը իր հիմնական կոչումը մայր մոլորակի վրա կանանց երեխաներին, ծերերին պաշտպանելն է և որոշակի պայմաններ ստեղծել իրենց գոյատևման համար։ Տղամարդը այդպես անելով ասում է, որ ես ինչ-որ տեղով ես պարտասխանատվություն ունեմ, չէ։ Ես եմ տղամարդը, պետք է պաշտպանեմ իրեն, պետք է հոգատար լինեմ, պետք է ազգեմ, պետք է չթողնեմ իր հետ վատ բաներ կատարվեն։ Ուրեմն նա չի ընդունում դա որպես կառավարում, վերահսկում կամ պարտադրված մի բան, մտածում է, որ տղամարդու դերը դա է։ Իսկ կնոջ համար դա դառնում է բեռ, երբ որ ինքը ինքնություն է ձեռք բերում։ Ուրեմն ընկալումների տարբերությունը սա էր։ Բայց հարցս դա այնպիսի հարց էր, որը պայմանավորված էր իրարով, այսինքն իրարով էր պայմանավորված, բայց ես հարցնում ասենք ընդհանուր մի խնդրի շուրջ, որ տղամարդը այլ կերպ է տեսնում և նույն բանը և կինը այլ կերպ, կա այդպիսի օրինակ։ Արդեն դուք հաղորդումը սկսելուց առաջ ասացիք, որ կանայք ականջներով են սիրահարվում, տղամարդիկ աչքերով։ Դա արդեն մեծ տարբերություններից մեկն է, ինչպես օրինակ, տղամարդկանց համար առաջին հայացքից կարևոր է կնոջ տեսքը, արտաքինը։ Դա այդպես բանաձև է, որը միշտ աշխատում է։ Ասենք քանի բացառություններ միշտ կան, բայց որտո՞ղ 90%-ով դա աշխատում է։ Ավելի շատ է դա աշխատում։ 95%-ով։ Ոչ մի տղամարդ չկա, որը ասի, ես տղեր կին եմ որոնում, ցույց տվեք ինձ մի տղեր կին, որի հետ ուզում եմ կյանքը շարունակել։ Ոչ ոք։ Եթե նույնիսկ մեկը թվում է մեզ տգեղ, այդ տղամարդու համար դա տգեղ չի։ Հասկանալի։ Կանայք ասում են ականջներով են սիրահարվում, սա էլ մեծամասնության մասին է, բացառություններ միշտ կան, որովհետև սիրահարվելուց հետո կա ընտելացում, համակերպում, հարմարվել, կապվածություն և դրանից խող բազմաթիվ այլ որակներ, բայց նշանակում է կանայք իրենց հարկավոր է շատ երկու կարևոր բան, որոնցից մեկը կանայք չեն սիրում նրան, ով որ գեղեցիկ է։ Իհարկե ոչ մեկի գեղեցկատես լինելը իրեն չի խանգարել և չի վնասել կյանքում, կարծում եմ, բայց դա առաջնայինը չի, իրենց համար կարևոր է, թե դիմացինը իրենց հետ ինչպես է վարվում, սա չափազանց կարևոր է, և ինքը դիմացինի մոտ ինչքանով է պաշտպանված զգում, ապահով զգում իրեն։ Դրանից հետո նաև եթե գեղեցկատես է, առնական է, հաղթանդամ է, շատ ավելի լավ, բայց եթե չի, դարձյալ կարելի է առանց դրանց ապրել։ Ուրեմն այս է հիմնական այս ընկալումների տարբերությունը, բայց այս բոլորը միայն սիրահարվելու համար են բավարար։ Սկիզբն է, այո, կապող օղակն է,
Կինը պետք է գեղեցիկ լինի եւ տղամարդը պետք է փաստորեն ինչ անի։ Խոսեցինք կնոջ մասին։ Տղամարդը պետք է կանանց հարկավոր է ավելի շատ տղամարդու հաստատակամությունը, ինքնավստահությունը, սեփական դիրքը, իր ընկերային հասարակական պահվածքը, ոչ թե այսինքն սիրում են դոմինանտ տղամարդ կանց, կանեք սիրում են ավելի դոմինանտ, ոչ թե զորեղ տղամարդ կանց։ Զորեղ ինքնատիրապետման, հաստատակամության, վստահության, մշտականության իմաստով, որ այս մարդը, ասենք, կանեք շատ սիրում են ծաղրածուներին, որոնք ծիտաղեցնում են եւ երեկոն հրաշալի է անցնում, բայց չեն սիրահարվում դրանց, զվարճալի է իրենց հետ, բայց այդ մարդու հետ չեն ուզենա կյանքի մնացած մասը անցկացնել, ուրեմն ավելի շատ ուզում են իրենք գայուն, հաստատունություն, ինչպես ամեն մարդ։ Կինը փնտրում է կայունություն, մշտականություն, ըստ ձեր օրինակ։ Տղամարդու մեջ ավելի շատ որոնում է ինքնավստահություն, հաստատակամություն, ճշմարտություն, նվիրվածություն, այս որակները շատ ավելի կարևոր են, քան տղամարդու տեսքը, դա իրենք կարևոր, բայց ավելի կարևոր են։ Լավ, կանանց մոտ էլ տղամարդիկ ավելի շատ տեսքն են որոնում և դրանից հետո են միայն նայում, թե արդյոք ճշմարտախոս է, նվիրված է, հոգատար է, խնամքի ունակ է, թե ոչ։ Այն որ դրանոց սիրահարված գալիս են ու փորձում են դա բացատրել, ու երբ որ ուզում եք հասկանալ, թե ինչն է հիմքը, չէ՞, կպատմեք մի փոքր, ո՞նց եք հասկանում, որ սա զուտ սիրահարվածություն է և զուտ արտաքին տարվածություն է, կամ արդեն ավելի խորը ինչ-որ բան է։ Գիտեք, շատ պարզ հարցով, թե ինչու ես ուզում ամուսնանալ, ենթադրենք մեկը 19 կամ 20 տարեկան է, ուսում է կիսատ է, ոչ մի բանի դեռ չի հասել և ուզում է ամուսնանալ, հարցնում ես, ինչու ես ուզում ամուսնանալ, և ինքը կարող է ասել միայն գիտակցված պատճառները, մենք որ փորձում ենք տեսնել չգիտակցված կամ ենթագիտակցական պատճառները։ Մենք որևէ բան անելիս, թեկուզ շուկա գնալուց, մեքենա գնելիս, մի բաժակ սուրճ խմելիս, նույնիսկ մեր նպատակների մի մասը գիտակցված են, մյուս մասը ենթագիտակցական են, ասենք երեք ընկերով տարբեր տեղերով սուրճ խմում, նույն սուրճն է, ենթադրենք, թե տարածքը նույնն է, գինը նույնն է, մեկին հնարավոր է, որ դուր է եկել այդ սրճարանի միաժամանակ լսված երաժշտությունը, մեկին մատուցողին է, դուր է գալիս, բայց ինքը չի գիտակցում դրանք։ Դրանք հաճելի է։ Այո, և ինքը չգիտի, թե ինչու է հաճելի։ Ինչպես եթե մեկը սիրահարված է, եթե ասես ինչու ես սիրում, չի կարող պատասխանել, որովհետև դա կլինի արդեն առևտուր։ Սիրում եմ, որովհետև այս որակները ունի։ Եթե մեկը իմանա ինչու ես սիրում, դա արդեն ոչ թե սեր է, այլ գնահատանք է, արժևորում է և կարծես մարդու բնութագիրն է տալիս ինքը։ Լավ։ Ուրեմն սիրահարված լինելու համար կամ ամուսնանալու, ասում եմ, ես ուզում եմ ամուսնանալ, որովհետև ինքը ինձ երջանկացնելու է, չէ՞։ Ուրիշ անգամ ասել եմ, որ նման դեպքերում ասում եմ, քո և նրա ապագան մի խորտակիր, որովհետև ինքը քեզ երջանկացնի դարձնես։ Բայց դա արդեն ուրիշ թեմա է։ Եվ ասում եմ, որ ես կարծում եմ, որ իրենից ավելի լավին չեմ հանդիպի, որ սա իսկականից իմ զույգն է, կամ մշտապես իր կարիքը ունեմ, առանց իրեն կարծես օդը պակասում է ինձ։ Հա, որքանով դա valid, կարևոր պայման է, պատճառ այդ պատճառով։ Եթե դրա տակ չկան ենթագիտակցական անցանգալի մղումներ, որոնցից է, օրինակ, մեկը ուզում է միշտ մեկի կողքին լինել, որովհետև սիրում և կարոտում է, մեկը ուզում է մեկի կողքին լինել, որպեսզի հանկարծ մեկին աչքով չնայի, խանդում է և ուզում է վերահսկել, ուզում է կողքին լինել, անընդհատ կարծես ուզում է վերահսկել նկարահանման խցիկի տակ պահել այդ մարդուն, կնոջը կամ տղամարդուն, մեկ ուրիշը ամուսնանում է ոչ թե որովհետև շատ է սիրում, թեև սերը կա, ավելի շատ ուզում է փախչել եղբոր և հոր, ասենք, պահանջ գոտությունից, խստաբարով լինելուց, հախուստ է, իրականից, հախուստ իր տնից, իր ցավոք սրտի դրանք շատ են։ Սիրելի հեռուստադիտողներ, կին և տղամարդ այս անվերջանելի դարերով շարունակվող կապի մասին էքսկլյուզիվին էքսկլյուզիվ մեկնաբանություններ է տալիս հոգեբանության դոկտոր Երվանդ Գրիգորյանը։ Կանաք սիրում են աչքերով, տղամարդիկ ականջներով։ Արդեն մի տարբերություն առկա է, ուրիշ ինչ տարբերություններ կան, որ շատ բնորոշ է ու որ կանայք և տղամարդիկ չեն գիտակցում, որ այդ տարբերությունները զուտ սեռային տարբերություն։